Մարիշեի միացով հիմնական ոչնտոտը հողերն է, որ օտարվել է։ Դե բնական հետո դատական կարգով հետ Փաշինյանի բանն էլ վարչապետի խնդրում եմ, ուղղակի պարոն վարչապետ, նայեք, այս գյուղը 70-80%-ը ձեր կողմնակից է, ձեզ սիրում հարգում եմ, ձեր հետևից գալիս է։ Ուղղակի խնդրում եմ, մի առանձնացեք այս ժողովրդին ձեզանից, ժողովուրդը ճիշտ, ասենք, ձեր նման ճիշտ մարդիկ են, ճիշտ սիրող, օրենքը պաշտպանող։ Հիմա ես կոռուպցիան կա, սրան վերջ կա, թե չկա, ես ուզում եմ հասկանամ, վերջ հնելու թե չնելու ես կոռուպցիային։ Չէ՞ որ մենք ամեն օր խոսում ենք կոռուպցիայից, դուք պայքարում եք կոռուպցիայից, ի՞նչ է կատարվում։ Բեժ տեղյակ չեք, որ այս գյուղում, այս ռայոնում հեստրի դելությունը տիրել է, չեք կարող տիրապետել։ Օդակի մարզպետը նշանակվել է Նիկոլ Փաշինյանի։ Այո, իր կողմից է նշանակվել։ Ու մինչև հիմա էլ ասենք, հա, մենք ես շեշտեցի, մենք ունեցել ենք նորմալ Ռոմանոս Պետրոսյան մարդ, որը իրոք մարդ է, լուբոյ զանգից, ինքը եթե ինձ լսի կհաստատի, որ ես սուտ չեմ խոսում, երբ զանգել ենք ինքը մեր կողքին է եղել, իր բանը գործը թողել է, իր ամբողջ գործը թողել է, եկել է մեր ժողովրդի կողքին կանգնել է, մեր ժողովրդի պատասխանա տվել, չեն լուծվել խոսքի, բայց մարդը եկել է, բայց սրանք սա վեսպերիտ են, սրանք կարանք զանգենք ասենք եկեք մեր հարցը սենցա, տես բան չկա մեզ ով։ Այսքան Ռոմանոս Պետրոսյանից գոհ եք, որովհետև այնքան գոհ ենք, որ բայց ասում եք, որ հարցին լուծում չի տվել։ Դե բաներ կա, որ չի տվել, բայց բաներ կա լիքը արել է, ու միանգամից բաներ կար, չէր կարա միանգամից վերցել ու ջեբը դրած շերել ու որ ասել հա, էս իլուծવા։ Ազնիվ մարդ։ Մենք ղեկավար ենք անում, որ գյուղացիների խոսքը բավարար հիմքերի վրա ինչ որ պահանջում ենք, եթե ոչ լրիվ կիսով չափ իր հնարավորության սահմաններում, ինքը բավարարում է գյուղացիների պահանջը։ Իսկ եթե դուք լինեք մեր տեղը, որ ընտրությունը կանեք, նա ով 30 տարի ոչինչ չի արել գյուղացու համար, թե նրան ով որ 2 տարի կես ոչ ավել, ընդամեն այդքան ծառայ է մեր գյուղացիների համար ու այնքան բարեխիղճ է ծառայ է, ամեն պահանջը բավարարել է, անգամ ինքը սա գյուղացիները կփաստեն, երբ որ մեր ջրերը չկար, ինքը անձամբ հակել է այն Կիրզովի սապոկ են ասում, այդ սապոկները բարձրացել է սարը գյուղացիների համար, ինքը անձամբ, որ այն ժամանակ որ մենք դիմում էինք Մելքոնյանին ասում էր ումը փողը տվել եք, թողել էլ կա ձեր հոգսը հոգա, չեք հասկանում, իսկ գյուղապետի ասած խոսքը զարմանալի չէ, բայց քեզ ինչի համար էին կտրել, որ դու մեր հոգսերը հոգաս, չէ, որ մեր խոսքը տանես հասցնես այնտեղ, որտեղ որ պետք է, բայց ինչ խոսք, իսկ Աշոտ Մուշեղյան ինքը ասացի, չէ, Կիրզովի սապուկները հագնում էր, բարձանում էր վերև, որ գյուղացուն ջուր տար, մինչև այդ ջուրսարկելը ցիստերով ինքը բերում է գյուղացին, այ հենց մեր մալեն բոլորը կփաստեն դա, գյուղացիներին ջուր էր տալ, ասում էր բերեք ձեր բակերը, քանի որ ջուր չունեին, բա ո՞նց չպահանջեք մենք ու ընտրենք ինչ-որ մեկին, որ իր փառահեղաթորին բազմած, ինքը իր բարեկամների համար, ինքը իր համար, այդ գյուղացին ոչ մեկ երստել։ Ես այսքան բան ասում եմ, ու գյուղացիները կփաստեն, ընտրենք անդուրժեք։ Հիշենք, որ մենք միշտ խոսացել ենք փաստերով։ 50-ից 100 հոգի ջահել ունենք, արդեն տարիքներ անց է որ պետք է ամուսնանան։ Իսկ հողերը որ ծախեցին, 2 հոգի են առել, 2 հոգի, 70 թե 80 հեկտար, բայց ինչ իրավունք ունի կողքից այդ մեր հողերը, մեր ռեզերվային հողերը ծախել։ Ինչ իրավունք ունի։ Որ մեր երիտասարդները թողեն չամուսնանան։ Առանց այդ զրկված է մեր գյուղը ամեն ինչի։ Ինչ անենք, քանը աղետար գոտի է։ Պետք է նստել մեր գլխին։ Չես տենում, ասում է սա բարեկամներ են հավաքվել։ Բարեկամներ, թե դու ասի։ Քանի մարդ կա գյուղում Շատ կան, չեն կարա, ուտանաբեզ ասի, քանատ ընտրող ունեի, գրանցված շատ կան, բայց փաստացի ապրում են մոտ 250-300 հոգի մարդ մի քանի օր առաջ են մտքով հաշ